Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովհաննիսյանը գրառում է կատարել Instagram-ի էջում անդրադառնալով Հայաստանի ու Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին։ Նա գրառման մեջ մասնավորապես նշել է. «Ամենասարսափելին հետոն է, որը գալիս է անսպասելի, այսինքն հիման. Դա Հայաստանի 3-րդ Հանրապետության ողբալի վիճակն է, եթե մեր բանակցողը այսքանից հետո դեռ իրավունք ունի խոսելու մեր անունից»։ Խոստումներով պինդ կապեց մարդկանց աչքերը, իսկ իրականում ներսից բացեց երկրի դարպասներն ու նվիրեց թշնամուն։ Իսկ մեծամասնությունը դեռ սպասում է, կարծելով, թե այս ամենը կկարողանա մոռացության տալ իր կենցաղում կենցաղների մեջ, ու ինչ է լինի, ինքը գոնե կփրկվի։ Այ հենց այսպես էլ ցեղասպանեցին մի ամբողջ ժողովրդի, բարակտեցին, հետո տղամարդկանց վերացրին, հետո անցան կանանց ու երեխաներին։ Պատմությունն այնքան խոսուն է ներկայացնում մեր ապագան, այն ապագան, որ արդեն չկա։ Փաստերը գոռում են ներկայիս ողբերգական ընթացքի մասին, իսկ մենք դեռ 4 տարի առաջ այն մեկի ասած է սպիտակ ենք անում, իրար թաղում իրական թշնամուն թողած ու երկիր հանձնողներին էլ հանգիստ իրենց չար գործ են անում։ Մի անխելք տունը կրակի տվեց, մի ամբողջ ազգ այդ կրակը ներսից բորբոքեց, վառեց, մոխրացավ, պրծավ, գոնե հրդեհի օջախը գտներ ու իսպար հանգցներ, մեկուսացնելով նախ հրդեհողին, հետո հրդեհը։ Մենք անճարությունից ինքնահրկիզվում ենք հիմա։ Ժողովուրդը պարակտված, տարբեր մանիպուլյացիաներով դեռ խապվող, ոմանք իրենց կյանքի համար վախեցող ու հենց դրանով ուղի հրդեհի մեջ նետվող, առանց նույնիսկ գիտակցելու, որ կրակի մեջ ենք բոլորս ու մոխրանում ենք։ Մեկուսացնել երկիրը հրդեհողին, կամ էլ վերջ, գրել է դերասանուհին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։